Ինչու՞ սիրելի բարեկամներ, հիմի կասեք, ես ինչա։ Սա որդ է, որդ։ Թրթուր։ Տեսեք, սիրելի բարեկամներ, նայեք ինչ ասա։ Տեսեք։ Տեսնում եք, թրթուրա, թրթուր։ Որ լավ ճզմես, մեջից դաժե յուղ դուրս կգա, յուղ։ Ինքը այդ են յուղոտ, շատ լավ բան է ինքը։ Արտադրում է Protect ֆիրմա, իմ գործընկերն է։ Որակապես շատ բարձր բան է, ինքը ամբողջությամբ օրգանական է, ինքը ամբողջությամբ պրոտեին է, սպիտակուց, բարձրացնում է ձկան իմունային համակարգը, ակտիվացնում է նյութափոխանակությունը և ամենակարևորը, արագ աճ ես ունենում, ձուկը արագ աճում է։ Տեսեք, սա ջրի վրա հենց թրթուրն է։ Տեսնում եք ձկները ոնց են այն ուտում, նայեք, տեսնում եք, այս էլ սա լինում, տեսեք։ Ամբողջը չորացված վիճակում մենք տալիս ենք ձկանը ու շատ լավ աճեցնում է։ Այսա, տեսնում եք ինչ է անում։ Կարևորը գիտեք որնա, որ միայն սա չպետք ատա, սա ուղակի պրոտեինը, սպիտակուցը, բարձրացնում է ձկան իմունիտետը, նյութափոխանակությունը, աղիքների աշխատանքն է կարգավորում, սիրելի բարեկամներ, ձկնաբույսեր ջան։ Տալիս ենք 70-30 հարաբերությամբ, 70%-ը կներեք, 70%-ը տալիս ենք ընկերը, որ միշտ կերակրում ենք, 30%-ը հավելյալ սա ենք տալի։ Շատ լավ կլինի, որ հենց առաջնային կերակրեք որդը, դու նոր հաջորդը կերակրեք արդեն այն ընկերը, որը որ դու կերակրում ես։ Այսքան է։